Բազմից են կականատես եղել այն իրավիճակին, երբ փողոցին կից մայթերի վրա տեղակայված են լինում ավտոմեքենաներ եւ դժվարացնում մարդկանց անցուդարձը։ Այս խնդրին թերևս ոչ ոք ուշադրություն չի դարձնում, պատճառաբանելով, որ ոչ բոլորին են խանգարում մեքենաները։ Բացի այդ, վարորդները ստիպված են կանգնել մայթերին, քանի որ բացակայում են կայանատեղի եւ կանգարի նշանները։ Ես երևի ամիսը մի անգամ եմ լինում, 14 օրը մի անգամ եմ գալիս տեստավորման, բայց նման բան ինձ ռաշ չի եկել, չի հանդիպել։ Ուղղակի ավելի շատ պիշիխոտն է խանգարում, քանց մեքենան։ Հետո էլ մեքենաների համար պետք է հատուկ ստայանկա լինի, որ մեքենան տեղ ունենա կանգնելու, որ ոչ անցորդին խանգարե, ոչ աշակերտին խանգարե, ոչ է ոչ ոքին։ Ունենա, պետք է ունենա տեղ։ Եթե չունի տեղ, ուրեմն հարմար տեղ պետք է հարմարվի, որտեղ որ ինքը գտնում է հարմար։ Կա նման, ասենք, знак կա, որ ասենք, ավտոն այստեղ իրավունք չունի կանգնելու եւ պիշիխոտը անցնելու իրավունք չունի։ Չկա, չէ՞ նման տեղ։ Այստեղ կա, դիա, զեբրա կա, չկա զեբրա, բայց խաչմերուկ է եւ իրավունք ունի պեշեխոտ անցնի կարմիր կանաչ լուսի տակ, խոսքի կանաչ լուսի տակ է անցնում եւ ինքը պեշեխոտը խախտում է անում, չի սպասում ինչեւ իր հերթը գա, սվետաֆորը վառվի, կանաչ լուսը վառվի, ինքը անցնի, շտապում է, վազում է եւ անում է մեքենայի տակ։ Պարզ է, որ վարորդը մեղավոր չէ, անցորդն է մեղավոր։ Ճանապարհային նշանների բացակայությունը ամենից շատ ազդում է մեքենա վարողներին, ուստի և նրանք ստիպված են մեքենան կանգնեցնել մայթերի վրա։ Իսկ ինչ անեն դպրոցականները և առողջական խնդիր ունեցող մարդիկ, ովքեր հարկադրված են շրջանցել մեքենան և քայլել երթևեկելի հատվածով։ Այս ամենը կարող է հանգեցնել ճանապարհային վթարների և դժբախտ պատահարի։ Դե իհարկե անհանգստացնում է, քանի որ մայթերը առանց դրա էլ այնքան բարվոք վիճակի չեն եւ այնքան էլ լայնություն չունեն, որ մարդիկ կարողանան ազատ տեղաշարժվել։ Դրան գումարած էլ նաեւ կան այնտեղ տեղակայված մեքենաներ, որոնց կողքից անհնարին է ուղղակի տեղաշարժվել, մանավանդ ծեր տարիքով մարդկանց համար եւ ինձ նման մարդկանց համար, քանի որ անհնարին է անգամ կողքով թեքվես, չես կարողանում անցնել։ Օրինակ երեկ ես ուզեցա ներքև իջնել գործ ունեի, հազիվ եմ կարողացել, թե այդ սատխայի խաչմերուկի վրա կանգնած են 5 աստինիցայի կողքով, որ մայթ կա, այդտեղից անցնել եւ նմանապես հենց կենտրոնական բանկի դեմը այնքան էին շարված մայթի այդ աստիճանների դիմաց, որ հնարավոր չէր անցնել։ Շրջանցել ենք տղայիս հետ, փողոց ենք դուրս եկել, հակառակ կողմից նորից ներս ենք անցել, որ կարողացել ենք հարթակով բարձրանալ մի կերպ։ Անհնարին է, թե խանութների դիմաց են դիմակայված, թե այդ կենտրոնական մայրուղիների կողքով էս մայթերի վրա են տեղակայված, անհնար է բացարձակ տեղաշարժվելը, ուր է այստեղ ես ձեզ օրենքը, ինչու տիրություն չեն անում, ուրիշ դեպքում, որ հանկարծ մի մեքենա արագա քշում, կանգնեցնում են, դե թող դրանց էլ հեռացնեն կամ շտրաֆ անեն, որ չկանգնեցնեն, այս մայթերն ինչի համար է, թող փողոցում կանգնեցնեն կամ մի փոքր հեռու կանգնեցնեն, ոնց մարդիկ տեղաշարժվեն։ Առանց դրա էլ այս տարի այնքան էլ բարվոք վիճակի չեն մեր մայթերը, այսպես լրիվությամբ ամենտեղ փուշ, կանաչ, եղինջը հնարավոր չի բացարձակ, կամ չեն հասցնում, կամ աշխատողները նաչալնիկին խափում են, որ անում են։ Մենակ մի փոքր ուշադրություն են դարձնում աշխատողները են կենտրոնական փողոցին, այս ծայրամասային փողոցներին բացարձակ ուշադրություն չեն դարձնում, ոչ մաքրում են, ոչ էլ կանաչներն են կտրտում։ Չեմ ունեցել մաշինա։ Աշակերտներով հետ չեք տեսի, ասեմ, խանգարի գ մաշինան ու պիտի շարժացեն մեքենան փողոցով անցնին։ Հա, եղել է։ Ու այդ բարիատկան չկա այդտեղ։ Չկա մեր ռայոնի մեջ չկա։ Ոչ էլ ախրքյալակ։ Արդյո՞ք ուրան ասֆալտն ինչ են բերել պատճառը։ Գծերն, знаկներն։ Հենց այդ է պատճառը։ Նշաններում բացակայությունն է կապվում։ Այո, անպայման։ Մայթերի վրա տեղակայված մեքենաների խնդիրն այսքանով չսահմանափակվեց։ Հետագայում կդիմենք համապատասխան մարմինների այս հարցին լուծում տալու համար։